Բարև ձեզ, մենք նախկին դասախոսությունների ժամանակ մի քանի անգամ անդրադարձել ենք օպտիմալ բնօրինակության տերմինին կամ բառակապակցությանը, այսօր ես ցանկանում ձեզ ներկայացնել այդ բառակապակցության իմաստը, սակայն որպեսզի դա լիարժեք կարողանանք ընկալել, նախ եւ առաջ անհրաժեշտ է խոսել այն մասին, թե ինչ է նշանակում ռացիոնալ բնօրինակությունը, որը գրականության մեջ ավելի հաճախ է օգտագործվում։ Ընդ որում, շատ հաճախ գիտական գրականությունում և հանրագիտարաններում ռացիոնալ բնօրինակությունը համարժեք օգտագործվում է նաև օպտիմալ բնօրինակությունը։ Իհարկե, պետք է ասել, որ դրանց նույնացումը երբեք չի կարելի։ Ինչու՞, որովհետև ռացիոնալ բնօրինակությունը, ինչպես նշված է հանրագիտարաններում, ենթադրում է ռեսուրսների արդյունավետ օգտագործում, որը իր հերթին ենթադրում է արտադրության փակ ցիկլ, այսինքն այնպես օգտագործել ցանկացած ռեսուրս, որ թափոն չմնա, թափոններ չառաջանա։ Դա իր հերթին նշանակում է արտադրությունը կազմակերպել փակ ցիկլով։ Ինչ ենք հասկանում սրա տակ։ Դա տակ հասկանում ենք այն, որ արտադրության առաջին փուլում, երբ հիմնական արտադրանքներ են արտադրում, պարզվել առաջանում են ավելորդություններ կամ այսպես ասած թափոններ։ Ահա այդ թափոնները պետք է օգտագործել արտադրության երկրորդ փուլում, օգտագործելով նաև այլ նյութեր։ Եթե այդտեղ ևս առաջանում են թափոններ, պետք է դրանք օգտագործել երրորդ փուլում այլ արտադրանքներ ստանալու համար և այսպես շարունակ այնքան ժամանակ, որպեսզի վերջին փուլում կամ թափոններ չառաջանան, որպես այդպիսին, կամ այդ թափոնները կարողանանք գիտության տեխնիկայի զարգացման արդի մակարդակում ուտիլացնել։ Ուտիլացնել նշանակում է մեկուսացնել շրջակա միջավայրից, բնությունից։ Իհարկե, նույնիսկ զարգացած երկրները, ինչպիսին են Միացյալ Նահանգները, Անգլիան, Գերմանիան, Ճապոնիան, չնայած որտեղ են ռացիոնալ բնօրինակության գաղափարականությունը, բայց եւ այնպես դեռևս ոչ մի երկիր չի հասել արտադրության փակ ցիկլը։ Եվ այսպես թե այնպես թափոնները մնում են եւ աղտոտում են շրջակա միջավայրը։ Քանի որ թափոններ են առաջանում, ուստի ռացիոնալ բնօրինակության բնորոշման մեջ չի բացառվում բնապահպանական միջոցառումները։ Այսինքն, եթե օգտագործում ենք շրջակա միջավայրի բնությունը, ռեսուրսները, զուգահեռ պետք է իրականացնենք շրջակա միջավայրի պահպանություն կամ բնապահպանական միջոցառումներ։ Ինչ վերաբերվում է օպտիմալ բնօրինակությանը, ապա դա ըստ էության ի վերուստ բացառում է թափոնների առաջացում, որովհետև օպտիմալ բնօրինակությունը իր մեջ ներառում է ամբողջ ռացիոնալ բնօրինակությունը և ավելին, օպտիմալ բնօրինակություն ասելով պետք է հասկանալ այնպիսի բնօրինակությունը, որը անկախ գիտության տեխնիկայի զարգացման մակարդակից, հասարակության ցանկությունից, թե իրեն ինչքան արտադրանք է պետք, ինչքան ռեսուրսներ կարող է արդյունահանել անկախ դրանից, այն ուղղված է մի գաղափարի. Ռեսուրսները օգտագործել միայն այն չափով, որ չափով, որ չի խախտվում բնության երևույթների և տարերի միջև եղած ներդաշնակ հավասարակշռությունը, չի մեծացվում էկոհամակարգերի ծանրաբեռնվածությունը և որևէ էական փոփոխություն չի առաջացնում նրանցում։ Միևնույն ժամանակ այդ օպտիմալ բնօրինակության դեպքում պետք է բավարարվի մարդու կամ հասարակության խելամիտ պահանջմունքները, որովհետև ռեսուրսները սահմանափակ են, այդ տեսակետից գոյություն են ռեսուրսների դասակարգման երեք շերտ, դրանք սպառվող ռեսուրսներն են, որոնք գոյացել են միլիոնավոր, միլիարդավոր տարիների ընթացքում և շատ կարճ ժամանակում կարող են օգտագործվել մարդու կողմից, այդ առումով պրակտիկապես գործնականում նրանք սպառվող են, կան ռեսուրսներ, որոնք պրակտիկապես կամ գործնականում անսպառ են,
դրանք առաջ հերթին պայմանված են արեգակի էներգիայով, արեգակի էներգիան, քամու էներգիան, ալիքների էներգիան, ծովի ուրեմն էներգիան, որը օգտագործում է, երկրական ներքին էներգիան, էլեկտրակայանների միջոցով եւ այլն։ Սրանք պրակտիկապես ասպար են, որտեղ պայմանված են արեգակի էներգիայով։ Եվ կան սպառվող վերականգնող ռեսուրսներ։ Դրանք մակերևութային եւ անուշահամչերն են, որոնք եթե մենք ժամանակի միավորի ընթացքում որևէ տեղում շատ օգտագործենք, ասենք գետի որևէ կետից ամբողջ ջուրը օգտագործենք, գետի հունում դրանից ներքև ջուր չի գնա։ Այսինքն մնացած տարածության համար հաստորեն ջուրը մենք սպառում ենք։ Նույնը վերաբերում է հողի բերությանը։ Եթե մենք շատ ենք մշակում հողը, ջերմ շահագործում ենք, հողի բերությունը անկում է ապրում։ Բայց այս երկու ռեսուրսները, ինչպես նաև անտառային ռեսուրսները, սպառող վերականգնող են համարում, որտեղ եթե մենք սկսենք միջոցառումներ իրականացնել կամ քիչ շահագործել, բնական ցիկլի եւ էկոլոգիական հավասարակշռության վերականգնման հատկության հետևանքով սրանք վերականգնվում են։ Անդրադառնալով օպտիմալ բնօգտագործման հարցերին, պետք է ասեմ, որ օպտիմալ բնօգտագործումը պետք է դառնա կայուն զարգացման ամենակարևոր գաղափարաբանություններից մեկը։ Ինչու՞։ Ձեզ դպրոցական տարիներից, նախորդ ԲՀ-ի տված գիտելիքներից կամ ընդհանրապես ինքնազարգացման հետևանքով հայտնի է, որ փիլիսոփայության մեջ գոյություն ունեն գաղափարաբանություններ, օրինակ ասենք բացասման բացասումի օրենքը։ Այդ բացասման բացասումի օրենքը, եթե մենք հաշվի առնենք եւ կիրառենք կայուն զարգացման մեր բոլոր ասպեկտներում, ապա հասկանալի կլինի, որ օպտիմալ բնօգտագործումը պետք է դրվի ընդհանրապես բնօգտագործման հիմքում։ Օպտիմալ ասելով հասկանում ենք ոչ թե առավելագույն օգտագործում կամ նվազագույն, այլ այնպիսի չափով օգտագործում, որի դեպքում չի խախտվում բնության ներդաշնակ հավասարակշռությունը։ Ինչու՞, որովհետև մարդը եւ շրջակայքի կամ բնության բոլոր տարերը գտնում են փոխադարձ կապի եւ փոխադրության մեջ։ Այսինքն մարդ իր գոյությամբ, իր կենսագործնությամբ պարտական է այն մնացած բոլոր երևույթների տարին, որոնց պայմաններում ինքը առաջացել է եւ զարգացել է։ Ամբողջ երկիր մոլորակը իր բոլոր բաղադրատարերով, օրգանական աշխարհով, բուսական աշխարհով ուղղակի կապի մեջ է գտնվում մարդու հետ, մարդու գործնության հետ։ Այսինքն նրանք են, որոնք կարելի ասել հումք բազային հանդիսանում մարդու գոյության համար։ Եթե մենք ինչ-որ ժամանակ, ինչ-որ գործնեության հետևանքով, օրինակ, ախտոտենք բոլոր անուշահամչերը, ապա մարդը խմելու ջրից կզրկվի եւ հասարակություն այլևս գոյություն ունենալ չի կարող։ Կամ եթե մենք սպառենք ռեսուրսները շատ կարճ ժամանակում, այն ռեսուրսները, որոնք այսօրվա գիտատեխնիկական պայմաններում համարվում են այս կամ այն բնույթի ռեսուրս, ապա հաջորդ տարիներին կամ հետագա ընթացքում մեր ծերունների համար մենք ռեսուրսներ չենք թողնի փաստորեն եւ մարդկային հասարակությունը կանգնի կործանման եզրին։ Եթե դեռ ավելացնենք, որ առաջանում են նաեւ թափոնները ախտոտում են շրջակայքի միջավայրը, կենսոլորտը, հատկապես թունավոր միտելով, ապա պարզ կդառնա, որ մենք ամբողջ շրջակայքի միջավայրը նաև ախտոտում ենք։ Ախտոտման ճանապարհով ենք քչացնում եղած ռեսուրսների քանակը, պիտաներությունը։ Օրինակ, եթե թունավոր նյութեր լցնենք գետավազանի մեջ, անկախ նրանից գետավազանի ջուրը շատ է թե քիչ է, կբավարարի մեզ թե ոչ, այդ ջուրը այլևս օգտագործման համար անպիտանի է, առանց անհրաժեշտ մաքրման կայակների տեղադրման, որոնք իհարկե բնապահպանական միջոցառումների մեջ են մտնում եւ բավականին թանկ արժե։ Խորացնելով ասեմ, որ որպեսզի հասկանանք օպտիմալ բնօգտագործման գաղափարաբանությունը, պատկերացնենք, որ երկիր մոլորակը իր բոլոր ռեսուրսներով եւ մարդը գտնվում են միասնության մեջ։ Եվ երկիր մոլորակը որպես ամբողջություն կամ բնությունը յուրաքանչյուր տար, կենտրոնական աշխարհ, բուսական աշխարհ, հողային ծածկ,
երկրաբանական հիմք, ռեսուրսներ եւ այլն, մարդներ առանձին, կազմում են այդ ամբողջի առանձին մասեր։ Եվ եթե որևէ մաս, օրինակ ասենք մարդկությունը, որի գոյությունը պայմանավորված է այդ ռեսուրսներով, նրանց առկայությամբ, անընդհատ սկսի ավելի շատ օգտագործել եւ տարածականորեն զբաղեցնի մյուս ռեսուրսների, մյուս տարածքների տեղերը, մյուս արյալների տեղերը, ապա աստիճանաբար առաջանում է անհամամասնություն։ Մասը, որևէ մաս գոյությունի մյուս մասերի համարժեք մեծության պայմաններում։ Եվ երբ որ բնակչությունը երկրագնդի վրա գնալով ավելանում է, փաստորեն մենք կրճատում ենք այն մնացած կենդանական բուսական աշխարհի արյալները, մեծացնելով մերը, եւ կգա մի պահ, եւ արդեն այդ պահը ըստ նախատեսումների հասել է այդ ժամանակները, երբ մնացած բոլոր բաղադրիչների պակասի եւ ախտոտման հետևանքով մարդը կամ հասարակությունը այլևս օգտագործելու ոչինչ չունենա։ Դա նշանակում է, որ մնացած բոլոր երևույթները իրենց այդ փոխակերպմամբ պայքարում են իրենց ոչնչացնողի դեմ, մարդու դեմ, առաջացնելով ամենատարբեր տեսակի հիմնախնդիրներ, որտեղ եթե ռեսուրսների պակաս է, նշանակում է, կարող են առաջանալ հիվանդություններ, կարող են առաջանալ ռեսուրսների համար պատերազմներ, ախտոտման հետևանքով թունավորումներ եւ այլն, եւ բնակչության թվաքանակի զգալի կորուստներ։ Եվ այստեղ դարձյալ խոսենք բացահասման բացասումի օրենքի մասին, որը ձեզ հայտնի է։ Փաստորեն, ինչպես ֆրանսիացի գիտնական Դեշատելինը ասել, որը անորգանական աշխարհի մասնագետ է, աբիոտիկ աշխարհի մասնագետ է, նկատել ունենալով երկրորդ ունեցող բնական երևույթները, նա ասել է, որ եթե որևէ երևույթ բնական իր գոյությունը, իր չափերը մեծացնում է մյուս պայմանների հաշվի, ապա բնական մյուս երևույթները պայքարում են նրան վերացնելու համար։ Որպես օրինակ, ասեմ, որ երկրագնդի վրա բոլոր փոփոխությունները մակերևույթային, ռելիեֆային պայմանված են երկու հզոր ուժերի փոխներգործությամբ։ Առաջինը երկրի ներքին էներգիայի ուժերն են, ջերմության, որոնք երկրագնդի վրա ստեղծում են խորթ ու գործություններ, լեռներ, կիրճեր, իջվածներ, բարձրություններ, երկրաշարժերի հետևանքով, հրափակալության հետևանքով, մարդահամակների շարժման հետևանքով, եւ երկրորդ խումբ ուժեր պայմանված են արեգակի էներգիայով։ Դա մոտորորդի շրջապատույտն է, ջրի շրջապատույտն է, քամիները, սարսադաշտերը եւ այլն, որոնք իրենց գործնեությամբ կամ գոյությամբ աշխատում են համահարթեցնել երկրի ներքին ուժերի ստեղծած այդ խորտուգործությունները հողմահարության ճանապարհով, էրոզիայի ճանապարհով եւ տարբեր ազդեցություններով նրանք պայքարում են մեկը մյուսի դեմ, ձգտելով երկրագնդի մակերույթը ավելի հարթ դարձնել։ Դա պարզ է, որ ինչ է նշանակում։ Նշանակում, եթե մի որևէ երևույթ ուրիշի տեղն է զբաղեցնում, մնացած երևույթները պայքարում են դրա դեմ։ Եթե մարդկային հասարակությունը անընդհատ աճելով, իր թվաքանակը մեծացնելով զբաղեցնում է փաստորեն այլ օրգանական համակարգերի բնորոշ արյալներ, ինչու եմ սա ասում, որտեղ օրինակ ասենք, կարելի ասել, որ երկրագնդի վրա բոլոր տափաստանները, բնական տափաստանները, կիսանապատները, անապատների մի զգալի մասը, անտառի ստորին մասերը մենք ձևափոխել ենք, դարձել ենք գյուղատեսական հողատեսքեր, այնտեղ բնական բուսատեսակներ համարյա թե չեն աճում, եւ որոնք որ աճում են, որպես ոլախոտ մենք դրանք շատ արագ վերացնում ենք։ Այսինքն մենք զբաղեցրել ենք մեր կենսագործության համար այլ արյալներ։ Դա նշանակում է, որ մնացած երևույթները դեշատալիայի սկզբունքի հիման վրա կարող են տարածվել նաև օրգանական աշխարհի վրա։ Եվ իսկապես տարածում են, դա նույնն է, ինչ փիլիսոփայության մեջ կոչվում ենք բացասման բացասումի օրենք։ Հաշվի առնելով այս հանգամանքը, պետք է հստակ, ուրեմն տարանջատել այս հետ ռացիոնալ բնօգտագործումը օպտիմալ բնօգտագործումից։
օպտիմալ բնօգտագործումը ի սկզբանե չի ենթադրում բնապահպանական միջոցառումներ, որտեղ ցանկացած համակարգ երկրագնդի վրա գտնվող, դա կլինի գեոհամակարգեր, դա կլինի էկոլոգիական համակարգեր, նրանք ունեն որոշակի ինքնավերականգնողական, ինքնաբուժման հատկություն, ինչպես օրինակ ասենք անտառը որպես գեոհամակարգ։ Եթե մենք անտառից ծառ ենք կտրում սանիտարական հատման ճանապարհով, ճիշտ է, մենք օգտագործում ենք այդ անտառանյութը, անտառից ծառեր ենք հանում, բայց ինքը կարողանում է իր ներքին, ներսում ձևավորված երևույթների տարի միջև եղած կապով վերականգնել դա։ Եթե մենք անտառից ավելի շատ ծառեր հատենք, հատկապես կենտրոնական մասում, ոչ թե եզրից, ուրեմն հնարավոր է, որ մենք այնպիսի կետի հասնենք, որից այն կողմ անտառը կարող է չվերականգնվել, այսինքն ինքը կորցնի այլևս իր ինքնավերականգնողական հատկությունը։ Սա բնության մեջ կոչվում է շրջելի և անշրջելի երևույթներ։ Այսինքն եթե մենք այնքան ենք շահագործում կամ օգտագործում շրջակա միջավայրը, բնությունը, որը չենք հասցնում անշրջելի հետևանքների, ապա գեոսիստեմը կամ տվյալ համակարգը կարող է վերականգնել ինքն իրեն առանց միջամտության։ Բայց փաստորեն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մի կողմից մենք անընդհատ օգտագործում ենք սպառվող ռեսուրսները, աղտոտելով շրջակա միջավայրը, մյուս կողմից ավելանում է բնակչության թվաքանակը։ Ինչքան բնակչության թվաքանակը ավելանում է, այնքան ռեսուրսների սպառումը ավելի արագ անում։ Եվ իզուր չէ, որ դիտական աշխարհում շրջանառվում է այն միտքը, որ սպառվող ռեսուրսները, իսկ դրանք երկրի ընդերքում գտնվող բոլոր ռեսուրսներն են, շատ արագ մեծ մասը սպառվել է, մյուս մասը բավականին անարդյունավետ է դարձել, որտեղ հումքը, որը գտնվում է այդ օգտակար հանածոյի մեջ, օգտակար հումքի տեսակար կշիվը բավականին նվազել են, այսքան դրանք արդյունաբերական նշանակություն չունեն։ Սա ենթադրում են նաև, որ օպտիմալ բնօգտագործումը, որպեսզի կյանքի կոչենք, նախ և առաջ մենք պետք է այսօր նորովի ուսումնասիրենք երկիր մոլորակի վրա ընթացող բոլոր երևույթները, ուսումնասիրենք օվկիանոսները, մայրցամաքները, կլիման, օդի շրջանառությունը, գլոբալ շրջանառություն, ջերի շրջապտույտը համաշխարհային, որովհետև այն գիտելիքը, որ մենք այսօր օգտագործում ենք, դրանք կարելի ասել այնքան էլ գիտականորեն չեն, որովհետև գիտության զարգացումը գնացել է ոչ այն ճանապարհով, ինչ ճանապարհով որ պետք է գնար։ Եվ այսօրվա շատ ոլորտներ, գիտության ոլորտներ իրենց կանխատեսումներում կարող են սայթաքել, որտեղ մեխանիզմները, մեթոդները բավականին հնացված են։ Ինչպիսին գիտության զարգացման մակարդակն է, այնպիսին էլ դրա արդյունքում ստեղծված տեխնիկան է, տեխնոլոգիան է։ Եվ այդ առումով պետք է ասեմ, որ ներկայումս ընթանում է գիտությունների սինթեզ, որը սկսվեց Հռոմի ակումբի աշխատանքներով, մենք այդ մասին խոսել ենք, որտեղ գիտությունը, եթե մենք բաժանենք փուլերի, ուրեմն բավականին երկար դարեր այդ ոլորտում ընդհանրապես կուտակվել են գիտելիքներ, մարդը այն ինչ որ տեսել է կարողացել է նկարագրել։ Այդ նկարագրության հիման վրա հետագայում մեծ հայտագործումներից հետո սկսեցին ձևավորվել մասնավոր գիտությունները՝ ֆիզիկա, կենսաբանություն, բնագիտություն, աշխարհագրություն, երկրաբանություն և այլն։ Բայց Հռոմի ակումբի աշխատանքները, որոնք հիմնականում իրականացվեցին համալիր համակարգային մեթոդով, նրանք փաստորեն օգտագործեցին գիտության տարբեր ոլորտների գիտելիքներ։ Եվ դրանից հետո արդեն աշխարհում գիտությունները, որոնք առանձին մասնավոր գիտություններ, սկսեցին սինթեզվել և առաջացան սինթետիկ համախմբված գիտություններ, ինչպես օրինակ ասենք ռադիոֆիզիկա, ռադիոաստղագիտությունը,
կենսաֆիզիկա, կենսաքիմիա, լանդշաֆտագիտությունը, որը ավելի համալիր գիտություն է, որտեղ շատ գիտությունների կոմպլեքս է ներկայացնում։ Իսկ հետազոտման մեթոդներում, որպեսզի մենք կարողանանք օպտիմալ բնօգտագործումը դարձնել գաղափարաբանություն, մեր բոլոր տեսակի հետազոտություններում պետք է կիրառենք մյուս մեթոդներին հավասար կամ ավելի շատ կիրառենք համալիր համակարգային մեթոդը։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ որևէ երևույթ ուսումնասիրելիս կամ կանխատեսում անելիս պետք է գործոնային վերլուծություն կատարել, հաշվի առնել մնացած բոլոր երևույթների ազդեցությունը մեր ուսումնասիրվող օբյեկտի վրա, նրանց տեսակարար կշիռները, փոխազդեցությունները և դրանց զարգացումները ժամանակի և տարածության ընթացքում։ Եթե մենք սա չկարողանանք անել, ապա մենք չենք կարող իրականացնել կայուն զարգացման, հասարակության կայուն զարգացման հետ կապված այն բոլոր խնդիրները և լուծել այն բոլոր հիմնախնդիրները, որոնք այսօր ծառացել են մարդկության առջև։ Չենք կարող լուծել կլիմայի գլոբալ փոփոխության հիմնահարցը, չենք կարող լուծել օզոնային թաղանթի քայքայման հարցը, չենք կարող ռեսուրսային հիմնախնդիրը լուծել, չենք կարող մարդու համար ամենակարևոր անուշահամ խմելու ջրի պարենային հիմնախնդրի հարցը լուծել, չենք կարող անապատասխան, այսպես ասած, դեմ պայքարել, իսկ դրանց համար ընդունել ենք կոնվենցիաներ։ Դա նշանակում է, որ պետք է մենք նորովի ուսումնասիրենք երկիր մոլորակը, նորովի մշակենք այնպիսի չափանիշներ աղտոտման տեսանկյունից, որտեղ այն բոլոր սահմանային չափերը, որ սահմանված են, դրանցում շատ գիտելիքներ հաշվի չեն առնված։ Օրինակ ասենք, ջրի մեջ թույլատրվում է այս կամ այն չափի, այս կամ այն այնիչ աղտոտիչ է, գետահավազանում կամ ասենք լոծում։ Բայց չէ, որ մեկ ուրիշ աղտոտիչ դրա հետ կարող է մտնել ռեակցիայի մեջ և ավելի մեծ քանակությամբ թունավորումներ առաջացնել կամ աղտոտման տեսակարգը կշիռը մեծացնել։ Սրանք հաշվի չեն առնված։ Բավական է ասել, որ մեր գիտելիքները տիեզերքի մասին և երկիր մոլորակի մասին լրիվ տարբեր են։ Այսօր նույնիսկ մենք կարելի ասել այլ մոլորակների մասին արեգակտային համակարգության առանցի ոլորտներում ավելի շատ գիտելիքներ ունենք, քան թե երկիր մոլորակի մասին։ Մեր գիտելիքները բավականին սահմանափակ են։ Խոսելով այս օպտիմալ բնօգտագործման և համալիր համակարգման մեթոդի մասին, պետք է ասել, որ կայուն զարգացումը կարող է դառնալ իրականություն, եթե մենք այս ամբողջ նոր երկրագնդի մասին նոր գիտելիքները կարողանանք քարտեզագրել յուրաքանչյուրը առանձին-առանձին, այդ քարտեզների վերադրման միջոցով, համակարգչային տեխնիկայի միջոցով ստանալ մեր ուզած ցանկացած սինթետիկ քարտեզը, որը օրինակ ցույց կտա մայր ցամաքների ավտոտվածության աստիճանը ըստ յուրաքանչյուր կետի, ցույց կտա օվկիանոսների ավտոտվածությունը, ցույց կտա այն բոլոր փոփոխությունները, որոնք նախորդ քարտեզների հետ համատած արդեն մենք կտեսնենք դրանց արկա վիճակը։ Եվ ավելին, ահա այդ նոր գիտելիքի հիմա վրա մենք պետք է արտադրենք նորագույն տեխնիկա, տեխնոլոգիա։ Այդ նորագույն տեխնիկայի անհրաժեշտությունը շատ կարևոր է։ Օրինակ, պատկերացրեք, այսօր ինչպես են որոշում ձյաթեղումների հզորությունը։ Այսինքն, ինչքան ձյուն է եկել տեղամասում։ Սովորական մետրանոց կամ մասնատված, հա, մետրի մասշտաբով, ասենք, ձողը մտցնում են ձյան մեջ, տեսնում են ինչքան է, բայց երբեմն չափում։ Դա ձողի ծայրը կարող է քարի հասնել, թե ոչ։ Դրանք ծանրության տակ նստել են, թե ոչ, կամ դրանք, որ վերելացում ջրային տեղումների, հեղուկ տեղումների, ուրեմն նստում են համապատասխան տարայի մեջ, որը դարձյալ, ասենք, լիտրի հետ կապված նշումներ ունի, հալեցնելուց հետո որոշվում, թե քանի միլիմետր տեղում եկել, բայց չէ, որ այդ տաքացման ժամանակ ինքը գոլորշանում է։ Այսինքն, կան երևույթներ, սա ես շատ պրիմիտիվ օրինակ ասացի, ուրեմն կանխատեսման, բայց մյուս բոլոր ոլորտներում, տնտեսագիտության մեջ, աստրոֆիզիկայում և այլ, դարձյալ կանխատեսման պրոբլեմները այսօր սուլ են։
Ավելին ասեմ, կանխատեսման երևույթներում սովորաբար լավ է համարվում, լավ արդյունք է համարվում, երբ որ կանխատեսումները կատարվում են 70-75%-ը։ Իմիջիայլոց բոլոր տեսակի կանխատեսումների մեջ այսօր աշխարհում ամենաճիշտ կանխատեսումը դա եղանակի տեսությունն է տալիս, որտեղ համաշխարհային ցանց կա, ինֆորմացիան փոխանակում, մեթոդներ կան, սինոպտիկական քարտեզները, դրանք ամեն ինչը բոլորին հասանելի է, նույն մեթոդներով են իրականացնում, բայց դրանով հանդերձ, ինչպես դուք բոլորը դեռ գիտեք, շատ հաճախ այդ կանխատեսումները երբեք չեն իրականանում։ Այս թեմայի հետ կապված ես ունեմ հոդվածներ, որոնք կան գրադարանում, խորհուրդ կտամ դրանք անպայման կարդալ, կարդալ նաև ճիշտ է ռուսական լեզվով, բայց գրականություններով ես հանձնարարել եւ աշխատեք թեման օպտիմալ օգտագործումը որպես կայուն զարգացման հիմք կապել մեր անցած բոլոր թեմաների հետ, դրան բանական կապը ստեղծել եւ հետագայում էլ ինչ թեմաներ որ կանցնենք, դարձյալ կարմիր թերելուման պետք է անցնի այս գաղափարաբանությունը։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, շատ կարդացեք եւ աշխատեք հիմնավոր գիտելիք ստանալ։ Ձեզ հաջողություն։